Պահանջին, նրանք իրենց օրակարգն են ձևավորել, որը շատ մեծ ընդհանրություն ունի այն օրակարգի հետ, որը ես եմ առաջարկել հայտնի հանգամանքների բերումով։ Ես ուզում եմ պարզ լինի։ Իրանք չեն միացել ինձ, ոչ էլ ես եմ միացել իրեն։ Իրանք իրանց օրակարգն են բերել, ես իմ օրակարգն եմ բերել կամ մենք մեր օրակարգն ենք բերել, եւ այդ օրակարգերը պարզվում է, որ մեծապես համընկնում են։ Եվ սա հենք է ստեղծում, որ մենք այդ օրակարգի շուրջ աշխատենք։ Այսինքն մեր ջանքերը մեկտեղ, եթե նույն խնդիրներն ենք ձևակերպել, ինչու այդ նույն խնդիրների շուրջ չաշխատենք։ Երկրորդ նրա մասին էր, որ արդյոք Կտրիճ Ներսիսյանը ինչ։ Հա, հա։ Այո, պատրաստ եմ, պատրաստ եմ ընդունել մի օրակարգով իր արժանապատիվ հեռացումը ապահովելու օրակարգով, որ պահին պատրաստ լինի հանդիպել, ես պատրաստ եմ։ Ինչ վերաբերում է 10 եպիսկոպոսներին, նրանք ավելի լավն են, խոսքը դրա մասին չի։ Ինչով են նրանք ավելի լավը, որ նրանք ընդունում են նորոգման, վերանորոգման, ներողություն, բարենորոգման եւ ինչու՞ չէ, նա վերանորոգման, բարենորոգման օրակարգը։ Այսինքն, այստեղ խոսքը բովանդակության մասին է։ Մենք օրակարգը ինչի մասին է, որ պետքա լինի հաշվետվողականություն, թափանցիկություն, բարեվարքություն, եւ մենք բոլորը մենք ընդունում ենք այդ օրակարգը, իրենք էլ են ընդունում, իրենք դուրս չեն դնում իրենց այդ օրակարգից եւ այդպես շարունակ։ Հիմա նույն տրամաբանությամբ, երբ որ մենք բան ենք անում, ունենք կոռուպցիայի դեմ պայքարի օրակարգ։ Մենք մեզ դուրս ենք դնում այդ օրակարգից, չէ, դու ընդհակառակը։ Մենք առաջին հերթին մեզ ենք դնում այդ օրակարգի մեջ։ Եվ բոլոր այն գործողությունները հակակոռուպցիոն քաղաքականության, որ անում ենք, այդ առաջին հերթին իշխանության ինքը իրան լրացուցիչ ձևով սահմանափակելուն է ուղղված։ Դրանով է 10 եպիսկոպոսները դրանով են ընդունելի առաջին հերթին։ Ամենայն հարգանքով անձերի նկատմամբ, բայց բովանդակության հիման վրա են ընդունել։ Իրանք ասում են, իրենք հայտարարություն են արել, որ իրանք ասել են՝ մենք մեր բաժին մեղքը ընդունում ենք։ Եվ իրենք առաջ են քաշել բարենորոգման օրակարգը։ Եվ դա սկսել է կոնկրետ կետից։ Եթե Կտրիճ Ներսիսյանը տրամաբանական լուծման գնար եւ Արշակ Խաչատրյանին հետ կապված հետաքննությանը չխոչընդոտեր, կարծում եմ 10 եպիսկոպոսների այս դրսևոր, հա, իմիջիայլոց, Էդ էլ են ասում, բա ասում են ուղղորդել եք, չգիտեմ, կոմպրոմատներ եւ այլն։ Պատմության հիմքին եկեք նայենք։ Հենց Կտրիչ Ներսյանը ինքն է խումբ ստեղծել, ասել՝ այս հարցը քննեք եւ ներկայացրեք։ Այդ խումբը ընթացքում տեսել է եւ առաջին հայտարարությունը ըստ էության պարունակում էր այդ բովանդակությունը, որ Կտրիչ Ներսյանը առաջ դնելով հարցը քննելու եւ եզրակացության գալու խնդիր այդ մարդկանց առաջ։ Հետո սկսել է խոչընդոտել այդ մարդկանց գործունեությունը, որ ճշմարտությունը չպարզաբանվի։ Այսինքն ուզեցել է, դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ուզեցել է Արշակ Խաչատրյանի դեպքը մաքրի բանի եպիսկոպոսների միջոցով, այսինքն Արշակ Խաչատրյանի մեղքը, մեղքի պատասխանատվությունը դնի 10 եպիսկոպոսների վրա, չգիտեմ, գուցե բոլորը չեն։ Այս մարդիկ էլ ասել են, բայց մի րոպե, մենք ինչի պետք է դրա պատասխանատվությունը վերցնենք։ Ինչի պետք է, այսինքն ստեղից է սկսել, այդտեղ ոչ ուղղորդման կարիք կա, ոչ եւ էդ ա եղել, ենթադրում եմ, ես իրանց հրապարակային տեքստերից եւ ենթադրում եմ իրանց հետ շփումներից ես տենց եմ հասկացել ամենը։ Էդ եղել այն վերջին կետը, որ իրանք հասկացել են, որ չի լինի սենց։